հարգելի գործընկերներ, հայրենակիցներ, սա Գեղարքունիքի մարզի Շատվան գյուղի դպրոցն է։ Խնդրում եմ բոլորդ նայել դպրոցը։ Վանաձորի Ստեփան Շահումյանի անվան դպրոց, գործող դպրոց, որտեղ հիմա աշակերտները գնում են դասի։ Նույն դպրոցը Վանաձորի Ստեփան Շահումյանի անվան, Գեղարքունիքի մարզի Դրախտի գյուղի միջնակարգ դպրոցը, նայեք, ավերված Դրեզդենը կնախանձեր, Գեղարքունիքի մարզի Դրախտի դպրոց, Լիճքի հիմնական դպրոց, դպրոցներ, որոնց վերանորոգման համար մեր կառավարությունը գումարներ չի գտել, նաև այս տարվա բյուջեով, և մեր երեխաները, ահա այս պայմաններում գնում են դպրոց։ Եվ հիմա բերել է մի նախագիծ, որը ոտից գլուխ, աջից ձախ, հյուսիսից հարավ, վերևից ներքև քաղաքական է, բացարձակապես քաղաքական, և որ այս նախագիծը քաղաքական է, և որ սահմանադրական դատարանի խնդիրը քաղաքական է, այդ մասին բաց և հրապարակային իր հարցազրույցներից մեկում ասեց Հայաստանի Հանրապետության առաջին փոխվարչապետը, պարոն Ավինյանը, կարծում եմ որևէ մեկը չի կասկածում, որ գործընթացը ուղղակիորեն քաղաքական է։ Հիմա ինչ է ստացվում, հարգելի հայրենակիցներ, ես դիմում եմ ձեզ, մեր իշխանությանը դուր չի գալիս սահմանադրական դատարանի այս կազմը և հատկապես նրա նախագահը, ասեր, որ մեր ուշքը գնում է Հրաչ Թովմասյան պլյուս վեցնյակի համար, դա շատ մեծ շռայլություն կլինի, այդպես չէ, բայց մենք ուզում ենք, որ մեր երկրում գործընթացները լինեն բացառապես իրավական և որևէ քաղաքական պրեսինգ, ինչպես եղել է նախկինում, և մենք հույս ունենք, որ այսուհետ չի լինելու, այլևս չլինեն։ Հիմա հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ինչ է առաջարկվում մեզ և ձեզ, որ մեր և ձեր հարկերից 630 միլիոն դրամ մենք վճարենք Հրաչ Թովմասյան ընդ կոմպնին, գումարած ևս 6 դատավորի, որպիսի նրանք գնան տուն, նստեն թախտին և ամսական, ուրեմն Հրաչ Թովմասյանը ստանա ամսական, նշում եմ, 1 միլիոն յուրաքանչյուր ամիս տարիներ շարունակ 1 միլիոն 375.712 դրամ, իսկ 6 դատավորներից յուրաքանչյուրը ամսական ստանա 1 միլիոն 031.784 դրամ։ Հարց է առաջանում, ինչու, այդ ոնց եք որոշել, որ միայն նրա համար, որ ձեր դուրը չի գալիս այդ կանտորան, և դուք ուզում եք այդ կանտորայի դատավորներին փոխել ձեր քիմքին 100 դատավորներով, մենք հարկատուներս ահա պտի չլուծենք առաջնահերթ այս խնդիրները, որտեղ սովորում են մեր և ձեր երեխաները, ահա այս դպրոցներում, և տանք հարկատուների հաշվին ըստեյության մարդկանց, ովքեր մատնվելու են անգործության, նստելու են իրանց տանը և ստանալու են աշխատավարձ։ Մի ռեպլիկ բոլոր են դատավորների համար սահմանադրական դատարանի, ովքեր կգայթակղվեն այս նախագծով, հիշեն, որ որևէ իշխանություն հավերժ չէ, և իշխանության փոփոխությունից հետո, եթե նրանցից որևէ մեկը կգնա այս քաղաքական գործարքին, որտեղ էստեղ իրավական որևէ կոմպոնենտ չկա, հիշեն, որ ոչ միայն վերադարձնելու են այս գումարները, որ նրանց տրվել է ընդամենը որպես կոմպենսացիա, բարի կամքի դրսևորում կամ շարից փորձանքից ազատվելու համար գնա նստի, մենակ մենք քեզանից պրծնենք, որովհետև իրավական մեխանիզմ մենք ձեզանից պրծնել չենք կարող, ոչ միայն վերադարձնելու են այդ գումարները, այլ ենթարկվելու են ինվստահ համոզմամբ քրեական պատասխանատվության։